Բարև ձեզ։ Մեդիա կենտրոնը այսօր կանցկացնի Արցախ քննարկում պատերազմական հանցագործություններ, ինչ պատասխանատվություն է սպասվում Ադրբեջանին եւ Թուրքիային թեմայով։ Ներկայացնում եմ մեր բանախոսներին՝ միջազգային իրավունքի մասնակիցներ Արաք Ազմալյան եւ Արաք Ղազարյան։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ մեդիա կենտրոնի քննարկմանը մասնակցելու համար։ Եվ այսպես պատերազմի առաջին օրերից Ադրբեջանը թույլ տվեց պատերազմական հանցագործություններ, խաղաղբնակչության հանդեպ իրավեց արգելվածենքեր, կասետային ռումբեր, ֆոսֆորային զինատեսակներ, անտառապատ տարածքներ հրկիզեց խոշտանգում գերիների, եւ Ադրբեջանի ռազմական հանցագործությունների դրսևորումները բազմաթիվ էին։ Հետաքրքիր է, պատերազմի նման ավարտի դեպքում պատերազմական հանցագործությունների համար միջազգային ատյաններում Ադրբեջանի եւ Թուրքիայի պատասխանատվության կանչելու ինչ հնարավորություններ ունի Հայաստանը, արդյոք նախկին հնարավորությունները պահպանվում են եւ միջազգային մասնավորապես ինչ կոնվենցիաներ են խախտվել։ Խնդրեմ, պարոն Խազմալյան, ձեզանից սկսենք։ Թանարկման մենք նոր իրավիճակ չունենք, պատերազմի ավարտը չի փոխում այն հասանելի միջոցները, այն միջոցները, որոնք հասու էին Հայաստանի Հանրապետությանը եւ անհատներին իրենց դեմ խախտումները, խախտումների առնչությամբ պաշտպանություն իրականացնելու մասով, ուղղակի արդեն գործ ունենք ավարտված փաստերի հետ մեծամասամբ։ Գործնականում մենք գործ ունենք մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի մի շարք հոդվածների խախտման հետ, առնվազն պետք է խոսենք կյանքի իրավունքի, որոշ դեպքերում անձնական անձեռնմխելիության, ընտանեկան կյանքի իրավունքների խախտումների մասին, խոսքը գերիների մասին է, եւ նաեւ գույքային իրավունքների, ասեփականության իրավունքի խախտումների հետ։ Մենք ունենք մինչև պատերազմը տասնամյակների ընթացքում ընթացող, պատերազմի ընթացքում շարունակված եւ ինչպես տեսնում ենք մինչ օրս շարունակվող ռասայական դիսկրիմինացիայի բոլոր ձևերի արգելման մասին կոնվենցիայի կոպիտ խախտումներ Ադրբեջանի կողմից, որոնց առնչությամբ կարծես թե առաջի քայլ կարված այս պահին ԱԳՆ-ն պաշտոնական նոտա է ուղարկել Ադրբեջանին, պահանջելով վերացնել դադարեցնել խախտումները։ Սա անհրաժեշտ նախապայման է հետագայում հայց ներկայացնելու համար արդարադատության միջազգային դատարան, այսինքն առնվազն այդ նախապայմանը արդեն իսկ կատարված է, ինչը հույս է ներշնչում, որ հաջորդ քայլերը նույնպես կկատարվեն։ Ավելի մանրամասն մենք կարող ենք գործունեալ միջպետական, հա, վեճի հետ կապված ռասական դիսկրիմինացիայի արգելքի խախտման հետ։ Մենք այն պայից սկսած, երբ Միեդում ներկայացիչը համապատասխան նախնական ապահովման միջոցների պահանջ ներկայացրեց Ադրբեջանի եւ Թուրքիայի դեմ, արդեն անխուսափելիորեն գործ ունենք միջպետական վարույթի հետ Միեդում, այսօր առավոտյան ընդամենը նկատեցի, որ նաեւ լրացուցիչ պահանջ է ներկայացվել կապված ենթադրաբար ամսի 11-ին երևալված անձանց հետ, այսինքն արդեն իսկ պատերազմական գործողությունների ավարտից հետո երևալված անձանց հետ, ավելի ճիշտ կասեի հափշտակված անձանց հետ, այստեղ էլ նախնական ապահովման միջոցի պահանջ էր ներկայացվել կապված կյանքի ու ազատության եւ պատշաճ վերաբերմունքի հետ այդ անձանց մասով։ Այսինքն մենք գործ ենք ունենալ նաև միջպետական վեճերի հետ Միեդում, եւ վստահ եմ անձամբ որևէ վարույթից տեղյակ չեմ նախաձեռնած, բայց կարծում եմ պարոն Ղազարյանը ավելի կացված կարող է լինել, որ կլինեն նաև բազմաթիվ անհատական կանգատներ։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան, խնդրեմ, միջազգային կառույցներին դիմելու ինչ մեխանիզմներ կան, ինչ իրավական գործիքներ կան, եւ հետաքրքիր է, արդյոք ամբողջությամբ կառավարությունն օգտագործում է դրանք նաեւ անհատական դիմումների, հա, մասին։ Ի տարբերություն 2016-ի, այս անգամ կառավարությունը կարծես թե առաջ է անցել։ 16-ի մասնավոր խմբերն էին այդ բերը կրում իրենց վրա, այդ խմբերից մեկը նաեւ մեր խումբն էր, բայց հիմա կառավարությունը կարծես Հովանոց այսպիսի այցերի Հովանոց համակարգ է ստեղծել, անհատական գանգատներ որքան է որ ուղարկեն, հնարավոր է, որ Եվրոպական դատան ասի, որ ես այդ գանգատները քննում եմ միջպետական գանգատի շրջանակներում։ Դա եւ իր դրական եւ բացական կողմերն ունի,
Բայց դեռ ի վերջո հայտնի չէ կառավարությունը շարունակելու է այս process-ը իրադարձան թե ոչ, որովհետև գանգատ դեռ չի ներկայացվել, մի հետ վերջին որոշումով ակնարկեց բաց տեքստով, որ բավական է արդեն ուղարկեք հրատապ միջոց կիրառելու վերաբերյալ դիմումներ, արդեն ես դա կքննեմ գանգատի շրջանակում։ Եվ ես չգիտեմ Ժանկետ Սամայլը թե ոչ, գանգատ ներկայացնում դժվար թե, որովհետև դա չափազանց մեծ ծավալի աշխատանք է լինելու, բայց կառավարությունը պետք է որոշի գանգատ ներկայացնել թե ոչ, որովհետև կարծես թե կառավարությունը նախաձեռնում է երկրորդ դատավարությունը սկսել արդեն, ինչպես պարոն Խզմարյան նշեց, արտահայտության միջազգային դատարանում, և այստեղ պետք է հայցի առարկան չհամընկնի։ Դա բավական լավ է, դա այն է, ինչի մասին մենք տարիներ շարունակ խոսում էին, որ պետք է ի վերջո այս դատարանում սկսել վարույթ, և բայց դրանից առաջ պետք է բանակցումներ լինեն, և դրանք պետք է արդյունավետ, ձեռնարկած միջոցները լինեն ռեալ, իրական, ոչ թե ձևական, և այլ, և այլ։ Միջազգային տարբեր ատյաններում մենք կարող ենք երեք հիմնական հիմքերով ներկայացնել, դա միջազգային մարդու իրավունքների խախտում, միջազգային քրեական իրավունք խախտում և միջազգային հումանիտար իրավունք խախտում։ Մենք չունենք այս բոլոր երեքի համար անհրաժեշտ դատարանները, ասենք հումանիտար իրավունքի մասով, բայց հումանիտար իրավունքի մասով մենք կարող ենք հենց արդարության միջազգային ատյանում կամ եվրոպական դատարանում ներկայացնել, ինչպես օրինակ ես Չինարի գործով մեր զինծառայողների, երեք զինծառայողների սպանություն եվրոպական դատարանում դավիճարկում հումանիտար իրավունքի հիմքով, որովհետև դա փոխհատվում է մարդու իրավունքների հետ, Կարեն Ղազյանի գործը կամ Սարդարյանը, որ գերության մեջ է Նախիջևանում, այստեղ նույնիսկ փախստականների իրավունքի վերաբերել հարց է արձացում, որովհետև Ադրբեջանը առաջին անգամ նշեց, որ նա ձերբակալված կամ կալանավորված անձ չէ, այլ անհայտ ստատուս ունեցող անձ է, ենթադրաբար ապաստան հայցող։ Ինչ եմ ուզում ասել այս օրինակներով, մենք ամենատարբեր ատյաններում կարող ենք օգտագործել այնպիսի փաստարկներ, որոնց համար ասենք մենք հարգայի դատան չենք կարող օգտագործել միջազգային քրեական դատան, որովհետև հասու չէ այդ դատան, բայց մարդու իրավունքների կոնտեքստով, ասենք պատերազմի հանցագործումները, ասենք ֆոսֆորային ռումբերի օգտագործումը կամ քաղաքացիական բնակության ռմբակոծումը, մենք դա կարող ենք օգտագործել մարդու իրավունքների փաթեթով, մարդու իրավունքների դատանում, կամ եթե ռասիզմի հիմքով վերջը դատավարություն սկսվի, կարող ենք վիճարկել արտահայտության միջազգային ատյանում կամ մարդու իրավունքների կոմիտեում, այստեղ իհարկե շատ կարևոր է, որ անհատական գանգատները անընդհատ ներկայացվեն։ Քանի դեռ պատերազմի ակտիվ փուլներ գրեթե աննար է անհատական գանգատների վրա աշխատել, ասենք ես եւ իմ ընկերները, որ սկսեցինք պատերազմի առաջին օրերին անհատական գանգատների վրա աշխատել, կասեցրել ենք այդ աշխատանքը, որ ապացույցներ չեն կարողանում հավաքել, մեր քննիչները չեն կարող ապացույցներ հավաքել։ Հիմա ապացույցներ կարելի է հավաքել, բայց կարծես թե կառավարությունը ամեն ինչ վերցրել է իր ձեռքը և փորձում է միջպետական գանգատի շրջանակներում դա անել, ուծ է դա ավելի լավ է, տեսնենք թե ինչպես կլինի, բայց աշխատանքները բոլոր դեպքերում անհատական գանգատների չի կարելի դադարեցնել, բացի այդ խոսքը միայն դատավարության մասին չպետք է լինի, պետք է հավաքել փաստերը և ներկայացնել բազմաթիվ մոնիտորինգային խմբեր, և դա նույնպես հետագա դատավարություններին կօգնի։ Իսկ ընդհանուր առմամբ ինչպես է գնահատում պատերազմական հանցագործությունների ապացույցների բազան, օրինակ մենք հիշում ենք, որ ադրբեջանական լրատվամիջոցներում տարածվեց ենթադրաբար հայ ռազմագերիներին գնդակահարելու տեսանյութը, այնուհետև երբ իրենք հասկացան, որ դա կարող է օգտագործվել հենց իրենց դեմ, ջնջեցին այդ տեսանյութը, և այսպիսի տարբեր օրինակներ կարող ենք բերել։ Այնուհետև ռազմական գերատեսչությունն էր այդ երկրի շտապեց հայտարարել, որ տեսանյութը իրենց հետ որևէ առնչություն չունի։ Այս պարագայում ինչպես կարող ենք գնահատել ապացուցողական բազան, և սա ինչ ազդեցություն կարող է ունենալ հետագայում։ Արդյոք ձեր ուղղված պարոն Խզմալյան։ Խզմալյան, խնդրեմ։ Նաև հերքել կամ չհերքել գործնականում դրանք որոշիչ դեր չեն խաղում, կարևորը լինի համապատասխան բազան, շատ կարևոր այդ առումով իհարկե այն հանգամանքը, որ բոլոր օրերին Արցախի տարածքում գործել են միջազգային լրագրողների խմբեր, և այդ տեսանկյունից մեր կողմից առկա ապացուցողական բազան շատ ավելի ուժեղ է, որովհետև եթե նայում ենք տարբերություն դրա, Ադրբեջանի տարածքում լրագրողներին չէին թույլատրում մոտենալ գործողությունների
պատերազմական գործողությունների թատերաբեմին, ընդամենը post-factum իրենց համար այդ վերասպող այցեր էին կազմակերպում ենթադրաբար, օրինակ ասետային ռումբի անկման վայր, եւ բուն, այսինքն նայենք ձայնագրություններ, այդ նկարները, որ կան 90% դեպքում ուղղակի դիծաղ են առաջացնում, որտեղ ասենք պայմանականորեն կասետային ռումբը պայթելուց հետո 1.5 մետրի վրա ամբողջ կոմպակտ, ասենք, թողել է իր բոլոր հատվածները, որ հնարավոր չի, կամ ասենք հայտնի նկարը սեղանը ծակելու մասին, կամ առանց առաստաղը ծակելու մտել է սենյակ, սեղանը շատ կլոր ուղիղ ծակել է առանց ջարդելու և հատակն է անցել։ Այսինքն այդ տեսանկյունից հերքելը կամ ընդունելը որոշիչ չի լինելու, իհարկե ընդունելը հարցը փակում է, բայց հերքումները որպես այդպիսին հնարավորից չեն կարծում այս բազայի արկայության պարագայում։ Ես գտնում եմ, որ ասենք նայած, ասենք առնվազն մոտ 5 կամ 6 հիմքով կարելի ապացույցներ հավաքել, առաջին ռազմագերիներ, այստեղ բավարարեն ապացույցները, եւ ունենք եվրոպական դատանի որոշումը այդ մասով, եւ ունենք տեսապատկերներ ֆիքսված եւ այնպիսի անձինք, որոնք Ադրբեջանի պաշտոնական անձինք են, այսպես ասենք, զինվորական, այստեղ ապացույցները բավարար են։ Հեռահարմբակությունները քաղաքացական բնակության մեր օմբուդսմենը, Արցախի օմբուդսմենը բավարար փաստեր հավաքել են եւ ժամանակային առումով բավարար չափով դրանք ֆիքսել են, բայց այստեղ հայլանման էֆեկտ կա, որովհետեւ նույնը կարող են պնդել նաեւ ադրբեջանցիները, թերթերի, Գանջայի վերաբերյալ եւ գուցե այնտեղ ավերածությունները ավելի շատ են, մենք չգիտենք, օրինակ 2016 թվականի դեպքերով ադրբեջանցիները շատ ավելի դիումներ են ներկայացրել քաղաքացական բնակչությունների կողմից, այդու նաեւ մահացան դեպքերի ռմբակոցյան հիմքով Հայաստան։ Բայց դա երբ ներկայացնում է պարոն Հազարյան ներողություն, ի՞նչ հետևանքներ, հա, եղան դրանից հետո։ Եվրոպական դատանը կոնկրետ նախ ֆիլտրեց այդ գործերը, կիրառեց բարձր չափանիշ, որով գործերի մի մասը մերժվեցին, խոսքը ռմբակոցությունների մասին, եւ դա արեց միտումնավոր, որպեսզի տարանջատի որոշակիորեն հումանիտար իրավունքը մարդու իրավունքներից, ասենք օրինակ այնտեղ, որտեղ ռումբը պայթել էր հենց այգու մեջ կամ տան անմիջապես հարևանությամբ կամ հենց դիպչել էր տանը, այդպեսի գործեր ընդունում են, բայց եթե ռումբը պայթել է մի փոքր հեռու, ասենք տան ճանապարհամերձ ճանապարհի վրա, տնամերձ ճանապարհի վրա կամ մի փոքր հեռու, այդ գործերը մերժեց։ Այսինքն դատաները բոլոր դեպքերում ֆիլտր են կիրառում, որպեսզի էապես նվազեցնեն և իրենց բեռը, և ավելի կոնկրետացնեն իրենց իրավազորության շրջանակները։ Այդ ռիսկը միշտ էլ կա։ Իսկ եթե դու ներկայացնես 500 դիմում, իմացի, որ մոտավորապես 200-300 հատը մերժվելու է և մնալու ավելի քիչ։ Մանավանդ եթե փոխարտվում են տարբեր իրավունքներ, ինչպես մարդու իրավունք և հումանիտար իրավունքը։ Հիմա նոր է սկսել մարմինների դիերի փոխանակումը, այստեղ դատաբժշկական փորձակնությունը կպարզի, թե արդյոք դիակապտության դեպքեր եղել են թե ոչ, եթե այո, սա երկրորդ եւ երրորդ հոդվացի խախտման հարցը։ Մենք ունենք նաեւ ապացույց, որ ռազմագերիներին եւ քաղաքացական մնացներին գնդակալ են, եւ դա նույնպես էապես վերագրվում է Ադրբեջանին, այս իմաստով ապացույցները ամուր են։ Ռասիզմի հիմքով արդեն երկու դատական ակտ կա եվրոպական դատանի, որոնց բողոքարկումները մերժվել են, այսինքն այս հիմքով հետագայում այս դատական ակտերը օգնելու են, որ աներկբարարեն հաստատվի, որ այո, Ադրբեջանը վարում է հայացյացյան քաղաքականություն, ի խախտումը միջազգային իրավունքի, պատերազմ վարելու կանոնների խախտում, իհարկե արգելված զինատեսակի, այստեղ ես չեմ կարծում, մեր ապացույցները դեռ բավարար չափով ֆիքսված են, դա դրա համար գուցե ավելի մասնագիտական մարմինների կողմից ներկայացված տվյալներ են պետք, որը սովորական մոնիտորինգային խմբերը դժվար թե կարողանան դա, ասենք տոսի կիրառումը, որը միանշանակ կերպով արգելված չէ, կամ ես թեկուս ֆոսֆորային ռումբի կիրառումը ինքը ըստեյության արգելված չէ, բայց արգելված է այն եղանակը, որով նա կիրառվեց, եթե որ այստեղ աշխատանք անելու։ Ինչևէ, կարծում եմ դեռ մի քանի տարի պետք է մինչև այս ամբողջը հավաքվի, ամբողջացվի եւ ներկայացվի, բայց գոնե մենք գիտենք, որ առնվազն մեկ դատանում արդեն կա վարույթ, բայց սա քիչ է, որովհետև ստերտին ապագայում Ադրբեջանը կփորձի այս 7 շրջանների հետ կապված ինչ-որ ռեպարացիայի վերաբերյալ հայց ներկայացնի, բայց միևնույն պետք է հասկանան, որ դա հայլանման էֆեկտ կարող է ունենալ, որովհետև նման հայց կարող է ներկայացնել Հայաստանի կողմից, բացի դա շատ-շատ աղոտ է,
նման հայց ներկայացնելու հերանեկարները առայժմ դեռ։ Այսքանը կարող եմ ասել ապացուցների մասով դեռ։ Շատ լավ, իսկ եթե անդրադառնանք վարձկանների հարցին, հա, վարձկանների հանգամանքը կոնկրետ իրավական ակտերով ինչ պատասխանատվություն է ենթադրում, բազմաթիվ կոնվենցիաներով արգելվում է վարձկանների մասնակցություն ռազմական գործողություններին, և արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանն էլ հայտարարել էր, որ կառավարությունը սկսել է վավերացումը վարձկանների հավաքագրման, օգտագործման, ֆինանսավորման և ուսուցման դեմ ՄԱԿ-ի միջազգային կոնվենցիայի։ Խնդրեմ։ Պարոն Խազմալյան։ Կներեք, իմոտ մի քիչ կապի խնդիր եղավ, մի պահ։ Կարող եք կրկնել։ Վարձկանների մասով ինչ իրավական պատասխանատվություն է ենթադրվում, հաշվի առնելով, որ բազմաթիվ կոնվենցիաներով արգելվում է վարձկանների մասնակցությունը ռազմական գործողություններին, և վերջերս էլ արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը հայտարարել էր, որ կառավարությունը սկսել է վավերացումը վարձկանների հավաքագրման, օգտագործման, ֆինանսավորման և ուսուցման դեմ ՄԱԿ-ի միջազգային կոնվենցիայի։ Խնդրեմ։ Նայեք, հենց այդ մասով, ցավոք բացի այդ կոնվենցիայից ուրիշ մեխանիզմներ պահանջ ներկայացնելու գործնականում չկան ուն վարձկանության մասով, հա, բայց անկախ այդ կոնվենցիայից կա ավեկտության ֆինանսավորման դեմ պայքարի մասին կոնվենցիա, որի շրջանակներում գործում է արդարադատության միջազգային դատարանի իրավազորությունը կրկին, և այդ մասով ըստ էության պետք է հասկանալ, որ իհարկե ապացուցողական բազան պետք է շատ օբյեկտիվ գնահատվի և ամփոփվի, բայց նախնական կան լուրջ հիմքեր ենթադրելու, որ մենք գործում ենք ոչ թե սոսկ վարձկանների, այլ հենց ավեկչության ֆինանսավորման, ավեկչներ վարձնելու և այդ թվում քաղաքացական անձանց վրա հարձակումների համար նրանց օգտագործելու մասով, մասնավորապես խոսքս վերաբերվում է այդ երկրորդ ձերբակալված ավեկչի վկայության, առայն, որ իրեն անպասխան գումար էին խոստացել ամեն սպանվածայի համար, չմանրամասնեմ, հա, մեր եթերում դաժան մասեր այդ տարվումով, բայց այդ վկայությունը նախնական հիմքեր է տալիս պնդելու, որ մենք գործում ենք հատկապես ավեկչության ֆինանսավորման նաև հնարավոր պահանջների հետ, և այստեղ կրկին արդարադատության միջազգային դատարան պահանջ ներկայացնելու հնարություններ են բացվում, թեպետ ի տարբերություն ռասական դիսկրիմինացիայի բախման շուրջ իրավիճակի, այստեղ խոսքը գնում է ավելի շատ առանձին ու կարճաժամկետ խախտումների մասին, մենք արդեն լսում ենք միջազգային մամուլից, որ կարծես թե այդ անձիկ հեռացվել են Ադրբեջանի տարածքից, որքանով է դա ճշմարիտ դեռ նականաբար պարզ չէ, բայց այս մասով ավելի թիրախային և լոկալ է լինելու հնարավոր պահանջը Հայաստան։ Շատ լավ, պարոն Ղազարյան, խնդրեմ ձեր տեսակետը, և հետաքրքիր է արդյոք առկա է անհատական պատասխանատվության միջոց կիրառելու հնարավորություն, այն անձանց նկատմամբ, ովքեր անմիջականորեն կազմակերպել են վարձկանների տեղափոխումը։ Դա շատ բարդ է, որովհետև անհատականացնել գանգատը ներկա պայմաններում ես կասեի գրեթե աննարին է, եթե խոսքը չի վերաբերում այնպիսի դեպքերին, ինչպիսին ասենք ցեղասպանության կազմակերպում կամ հազարավոր մարդկանց կոտորելու վերաբերյալ հրամանի արձակում, ինչպես տեղի ունեցավ ասենք Սրեբրենիցայում, ինչպես տեղի ունեցել Բոսնիայում, այսինքն մասշտաբները այն չեն, որքան էլ որ դժբախտություն է տեղի ունեցել Հայաստանում և Արցախում, բայց բոլոր դեպքերում դա չի ունի այն մասշտաբները, ինչ որ եղել է ասենք 90-95 թվականը Բոսնիայում կամ հետո Կոսովոյում, այնտեղ ցեղասպանություն է տեղի ունեցել, մի քաղաքից սպանել են 2-3 օրվա մեջ 8000 տղամարդու, այսինքն այստեղ խտրականություն և գենդերային հիմքով, և էթնիկ պատկանելության, և կրոնական համոզմունքների, մենք այդ մասշտաբները չունենք այստեղ, բայց այստեղ ունենք պատերազմի մեթոդների ընտրության արդյունք լուրջ խախտումներ, այո, նաև առնվազն երկու պետություն նշել են Ռուսաստան և Ֆրանսիան, որ իրենք ունեն ապացույցներ, որ ներգրաված են եղել վարձկաններ, այն էլ, որոնք հարում էին տերորիստական խմբերին, հետևաբար եթե դակական նաև միջազգային ապացույցան ֆինանսավորում, բայց ապացույցները պետք է ունենան որոշակի նաև առակություն, գիտեք, այո, մենք ունենք առնվազն երկու կալանավորված անձ, ովքեր հարցաքննվել են քննչական կոմիտեի կողմից, բայց ես չեմ կարծում այդ երկուսը բավարար է միջպետական գանգատի համար, այստեղ ապացույցների առատությունը պետք է, ինչպես նաև նշվեց, այստեղ տևողությունն էլ
մենք ունեցել ենք 44 օր ակտիվ ռազմական եւ բնականաբար Ադրբեջանը կաշխատի այդ հետքերը ջնջել, բայց միջպետական գանգատի շրջանակներում եւ եվրոպական դատանում եւ արտաքին միջազգանացում այս բոլոր փաստարկները կարող են ներկայացվել որպես կոնտեքստ, որպես լայն կոնտեքստ հիմնավորելու ամենակարևորը, օրինակ էթնիկ զտման, էթնիկ զտումը որպես պատերազմի միջոց, որի նպատակն է ռասիզմը։ Ասենք այս փաստարկը միշտ բերում եմ անատական գանգատի շրջանակներում, ասենք օրինակ Կարեն Ղազարյանի վերաբերել ինչու լեգենդը հյուսվեց, որ նա իբր թե տերորիստ է եւ այլն այլ, կամ ինչու Սարիբեկյանին բանտում սպանեցին, դա մեսիջը ողջ հայությանը, որի նպատակն է ահաբեկել Հայաստան հայերին, որը Ադրբեջանի քաղաքականությունն է, առնվազն 2010-ից։ Այս հետևաբար ինձ պետք է միայն 14 հոդվածը երկրորդ հոդվածի համակցությամբ, բայց որպեսզի դու կարողանաս հիմնավորել ռասիզմ, դու պետք է հսկայական կոնտեքստ հավաքես, առնվազն 5-6 ոլորտներով, եւ նման փաստերը կամ փաստիկները, նման առանձին դեպքերը ձևավորում են այդ ողջ կոնտեքստը։ Դրա համար ցանկացած երևույթ, որ տեղի ունեցել 44 օրվա ընթացքում եւ դրանից առաջ եւ ընդ ու միջև դրանից հետո նա, այդ ամբողջը ծառայել են ոչ թե անատական գանգատով գործարան, որտեղ մենք միջպետական գանգա, այլ կոնտեքստը ձևավորելու, եւ եթե մի կոնտեքստը կա, ապա ցի շեմը արդեն կարելի է հաղթարել։ Իմ կարծիքով կառավարությունը այսօր դրա վրա է աշխատում, բայց այստեղ հսկայական ռեսուրսներ են պետք իարգել։ Եթե անդրադառնանք նաև գերեվարված անձանց, հա, պետության իրավազորության ներքո է գերեվարված անձը եւ նրանց հետ տեղի ունեցող ցանկացած արարք պատասխանատվություն է կրում հենց երկիրը, այս դեպքում կրկին Ադրբեջանի պատասխանատվության կանչելու հնարավորություն ունենք, հա, միանշանակ, այո, եւ հենց զուրջ նշեցի երկրորդ այսօր առողջան եղած հայտարարությունը, որ Հայաստանը պահանջ է ներկայացրել նախնական միջոցների հենց գերեվարված անձանց մասով, անշուշտ այստեղ կան լուրջ կասկածներ ինչպես կյանքի իրավունքի խախտումների, այդպես նաեւ դաժան անմարդկային վերաբերմունքի եւ խոշտանգումների արգելքի խախտումների մասով լուրջ մտահոգություններ կան, եւ անշուշտ խոսքը կարող է գնալ պատասխանության մասին, եւ բացի միջազգային ատյաններից պետք է նաեւ հասկանալ, որ բոլոր այն դեպքերում, երբ որ հնարավոր է լինում պարզել այն անհատներին, որոնք մասնակցել են հատկապես գերիների պարակայում, հա, դա կարող է հնարավոր լինել, որովհետեւ որոշ դեպքերում ձայնագրում են հենց հանցանքներ կատարող անձինք իրենց գործողությունները, եւ այդ ձայնագրությունները հայտնվում են համացանցում, այդ դեպքում պետք է ձգտել անհատական քրեական գործեր հարուցել եւ նաեւ աշխարհի տարբեր պետություններում փորձել հասնել այդ անձանց, հայտնվելու այդ անձանց որևէ երրորդ երկրում հայտնվելու դեպքում պետք է փորձել անհատական քրեական պատասխանատվության բերիտենս ձերբակալման միջազգային օրդերի միջոցով եւ հաշվառնել արարքների բնույթը, ստեղծան մեծ շանսեր կան ցանկացած քաղաքակիրթ երկրում քրեական գործի հարուցման ձերբակալման մասով, դա ինչ վերաբերում է անհատներին։ Պարոն Բասարյան, ռազմագերիների մասով ապացույցները բավարար կերպով ֆիքսված են, իհարկե այս պահին առաջնորդին նրանց կյանքը, առողջությունը, ֆիզիկական, հոգեկան անձեռնմխելիության հարցն է, առաջնորդին նրանք այդ միջոցները դատավարական պետք է ծառայեն նրանց վերադարձնելու, օրինակ հիմա Նարեկ Սարդանի վերաբերյալ այդպիսի դիմում է ներկայացվել երրորդ դատարան, որ նա ուղարկի առնվազն երրորդ երկիր, բայց նա էլ ցանկություն է հայտնել վերադառնալու Հայաստան։ Նման պրոցեսները յուրաքանչյուր անտական գործով առաջերտին նպատակ ունի կանխել նրա նկատմամբ որևէ ոտնցկություն, եւ նաեւ նվաստացիչ վերաբերմունք չի ընդարկել, ինչպես վիդեոներում մենք տեսնում ենք, որ իրենք ստիպում են, որ իրենք արտասանեն, որ Ղարաբաղը դա Ադրբեջանն է վալի, դա հումանիտար իրավունքի խախտում է։ Հիմա երբ որ նրանք վերադառնան, իհարկե արդեն գուցե դա տերի տանտական գանգատի, որովհետեւ բնականաբար նրանք պատմեն, թե ինչպես են իրենց վարվել։ Մենք արդեն ունենք մի դեպք, երբ որ վերադարձ հետո անձը մահացել է, եւ շատ նման է Հակոբ Խոջանի գործին, որ պարզվեց, որ նրան ներարկել էին
արգելված նյութ եւ այդ պատճառով նա մահացել եւ սա կարծես թե պրակտիկա է որ Ադրբեջանը կիրառում է։ Ուղղակի Ադրբեջանը ամեն անգամ փոխում է իր մոտեցումները եւ եթե որևէ մի երևույթի վերաբերյալ միջազգային ատյանում հարցը բարձրացում, այլևս այդ երևույթը չի կատարում եւ այլ ձեւ է հասնում, ասենք իր նպատակին, կոնկրետ ռազմագերին խոշտանգել։ Հիմա մենք դեռ գտնում ենք պրոցեսի մեջ, հիմա Կարմիր Խաչն է աշխատում։ Երբ որ արդեն վերադարձում են մարմինները եւ ռազմագերիները, այդ դեպքում արդեն կորոշվի գուցե կամ անհատական գանգատ ներկայացվի, կամ արդեն բավարարվել միջպետական գանգատի ընթացքի մեջ գտնվող վարտով, մանան որ կրկնեմ, դեռ կառավարությունը պարզ չէ կներկայացնի գանգատ թե ոչ, որովհետեւ դեռ մենք գտնվում ենք հացի ապահովման կարելի ասել տիրույթում, պայմանական, ասենք դատավարության տիրույթում, բայց արշավում շատ անելիք կա իհարկե։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել էր, թե Բաքուն կգնահատի Լեռնային Ղարաբաղի կրած վնասը եւ փոխհատուցում կպահանջի Հայաստանից այն պարագայում, երբ Ադրբեջանն է հարձակվել, ինչ իրավական հնարավորություն կարող է ունենալ եւ ինչ ընթացակարգեր կան այս առումով, պարոն Խզմալյան, խնդրեմ։ Նայեք, ես այդ հայտարարությունները ավելի շատ կգնահատեի որպես զուտ հայտարարություններ։ Բնականաբար չի մանրամասում ինչի մասին է խոսքը գնում։ Մինչև չմանրամասվի ինչի մասին է խոսքը գնում, ինչ դժվար է մեկնաբանել, բայց պետք է հասկանանք, որ այն ամեն դեպքում, եթե խոսքը գույքի ոչնչացման մասին է, գույքի ոչնչացումը տեղի ունեցել շատ վաղուց, մինչև որևէ կիրառելի կոնվենցիայի վավերացում կողմերի կողմից, եթե խոսքը պետությանը պատկանող հողերի նկատմամբ հնարավոր վերահսկողության մասին է, դա մարդու իրավունքների հարց չէ եւ գործնականում նույն միեդում չի կարող քննվել։ Միակ իրատեսական պահանջների տեսակը, որ այս պահին կարող եմ ենթադրել, դա Չիրագովի գործի սցենարով դիմումներն են, բայց գործնականում դրանց տարապ ես չէի ակնկալի, որովհետև այդ պարագայում խոսքը գնում է այն գույքերի մասին, որոնք շարունակում են պահպանվել եւ օգտագործվել մինչ օրս, դրանք շատ չեն, կարծում եմ այդքան, եւ համադրելի ծավալի պահանջներ Հայաստանը կարող է գործնականում փորձել ներկայացնել, այսինքն այստեղ պատային իրավիճակի սցենար է, ավելի մանրամասն մեկնաբանելու համար պետք է հասկանանք արդյոք որևէ կոնկրետ բանի նկատի ունեն։ Այս պահին ես դա կգնահատեի որպես ուղղակի բարձր հայտարարություն։ Պարոն Ղազարյան, խնդրեմ, եւ որպես լրացում հարց ունենք առավոտից, Տաթև Հարությունյանը նշում է, որ Միեդում Հայաստանի կառավարության նախկին ներկայացուցիչ Գևորգ Կոստանյանը հայտարարել էր, որ դեռ 2 տարի առաջ էր ահազանգել, Ադրբեջանը Հայաստանի դեմ հայց է նախապատրաստում, կապված Արցախում եւ 7 շրջաններում Ադրբեջանի կողմից իբր կրած նյութական վնասի փոխհատուցման կապակցությամբ։ Սակայն նրանք չեն կարողանում հայց ներկայացնել, քանի որ չունեն բավարար ապացույցներ, որ Հայաստանն է պատասխանատու սուբյեկտը, եւ վարձել էին վնասների հաշվարկման միջազգային կազմակերպություն, որը գնահատել է Ադրբեջանին հասցված վնասները ավելի քան 50 միլիարդ ԱՄՆ դոլար։ Գիտեք, միջև վնասի հատուցում պահանջելը, նախ պետք է Ադրբեջանը ունենա դատական ակտ, որով սահմանվել է խախտումը։ Ենթադրենք, դա կլինի արդարացյան միջազգային ատյանի դատական ակտը։ Միայն այդ դատական ակտը ստանալու համար առնվազն գոնե մի 10-15 տարի պահանջվելու է։ Եթե մենք հիմնվենք նման դեպքերի վրա, ասենք այնտեղ Կոնգոն ընդդեմ Ուգանդա եւ այլեւալ, մի 10-15 տարի կտևի վարույթը, եւ դրանից հետո նոր կարելի է ներկայացնել փոխհատուցման պահանջ, եւ այստեղ էլ կարող է բավականին երկար տևել, պլյուս այս դատարանում, որպեսի դատական վարույթ հարցը պետք է երկու կողմերի համաձայնությունը, իսկ Հայաստանը, եթե իր համաձայնությունը չտա, դատական վարույթ չի հարցի, պլյուս առաջիկայում մենք սկսել ենք բանակցությունները խաղաղության պայմանագրի համար, եւ խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները կամ հենց ինքը պայմանագիրը կարող է կասեցնել այս բոլոր դատավարությունները, որովհետև կարող է խաղաղության պայմանագրով նախատեսվի այս երկու ստեկ փոխհատուցումները, չէ՞ որ ոչ միայն Ադրբեջանն է վնաս կրել ռազմական գործողությունների արդյունքում, այլև ավելի շատ
հենց Ղարաբաղի բնակչությունը եւ Արցախի քաղաքները եւ գյուղերն են գրել։ Ի հայաստան հայերն էլ կարող են հաշվել վնասը, մանավանդ որ ապացույցները շատ ավելին են, որ Ադրբեջանն է սկսել ագրեսիվ պատերազմը, անարդարացի անօրինական պատերազմը եւ ոչ թե Հայաստանը։ Սրանք այնքան շատ հարցեր են բարձրացնելու, որ ասել, որ Ադրբեջանը 50 միլիարդ է, սա արկածախնդրություն է, ասելը չէ, կներեք, ես պարոն Կոստանին չեմ ուզում, որ այլ անհեռանկարային է եւ շատ մշուշոտ է եւ շատ տեսական է, նույն հայտարարությունը կարող է Հայաստանը անել, որովհետեւ ասեմ, դեռ այնքան շատ փոփոխությունները լինելու այս իրավիճակի եւ ասեմ, խաղաղության պայմանագիրը կարող է ամբողջությամբ դատական հայցերը վերցնել իր մեջ եւ ասել, եկեք մենք ինքներս մեր մեջ կարգավորենք, քան թե գնանք միջազգային ացան։ Իսկ միջազգային ացանում էլ մանավանդ ՄԱԿ-ի դատարանում ստանալ փոխհատուցում կամ հատուցում, ավելի ասենք հատուցում, դա շատ մշուշոտ է, որովհետև այդ իրավունքն էլ այնտեղ շատ թերի է զարգացած։ Ես ասեմ, 20 տարի դեռ միայն Ռուսաստան, Ուկրաինա, Վրաստան, Ռուսաստան, այս դատական գործերը 10 տարի առաջ են հարուցվել, մինչև հիմա դեռ չգիտենք երբ կլինի որոշումը։ Իսկ մինչ այդ բանակցությունները սկսել են, այնպես որ դա այնքան մշուշոտ է, որ նույնիսկ չարժի այդ մասին վելություններ դեր անել։ Այսքան էս կասեմ դեռ։ Շատ լավ, ընդհանուր առմամբ, եթե այսպես գնահատենք Ադրբեջանի եւ Թուրքիայի քրեական պատասխանատվության կանչելու հնարավորություններ, կան արդյոք ղեկավարությունը կարող է պատերազմական հանցագործությունների համար կրել քրեական պատասխանատվություն։ Գործնականում ես դա այս փուլին կբացառեի ղեկավարության մասով, եթե մենք ասում ենք բարձրագույն պաշտոնատար անձանց մասին նախարարի, հա, որովհետև պաշտոնավարման ընթացքում նա ունի անձնամխելիություն, քանի դեռ հրոմի կանալությունը վավերացված չի, չեն կարող խոսել քրեական պատասխանատվությունից, բնականաբար Ադրբեջանի տարածքում բացառված է, մնում է այն, ինչի մասին մի քիչ առաջ նշեցի, հնարավորս ապացուցողական բազա ձևավորել առանձին անհատների մասով, որոնք մասնակից են եղել այս կամ այն հանցանքին, եւ երրորդ նեյտրալ, հնարավորս նեյտրալ երրորդ երկրում նրանց հայտնվելու պարագայում փորձել հասնել այդ երկրում ձերբակալման եւ կամ արտահանձմանը կամ տեղում դատավարությանը, այսինքն տանել այդ ուղղությամբ աշխատանքներ։ Միջազգային քրեական դատարանի դռները գործնականում փակ են մեր համար։ Այո, սամմիտ եմ, բազմիցս նշվել է, որ այդ դատանը մեզ հասուլ չէ, ինչ վերաբերում է այն խիստ տեսական մոտեցմանը, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի միջոցով հարուցվի վարույթ դատախազի միջոցով, նախ դա քաղաքական process է, ոչ իրավական, ուստի անկանխատեսել, երկրորդ կրկնում մասշտաբները այն չեն, որ անվտանգության խորհուրդը հարուցի նման հրահանգտա որոշում կայացնման վարույթ հարուցելու, այն էլ կոնկրետ անձանց նկատմամբ։ Մենք ստիպված ենք բավարարվել առայժմ դեռ միջպետական գանգատով մեկ, երկրորդ Հայաստանում քրեական հետապնդում սկսել անատների նկատմամբ, եւ բավարար ապացուցական բազայ դեպքում արդեն հետևելով նրանց շարժը որոշ երկրներում դիմել կամ Ինտերպոլի միջոցով, որպեսզի նրանց նկատմամբ քրեական հետապնդում սկսել, եւ երրորդը այն գործերով, որոնք մենք շահել ենք Եվրոպական դատանամնդեմ Ադրբեջանի, հետևողական լինել աշխատանքներ տանել նախարարների կոմիտեին, որսի Ադրբեջանում քրեական հետապնդում սկսի, ասենք Սարիբեկյանի սպանության գործով կամ Ռամիլ Սաֆարևին հարաբանելու ազգային հերոս եւ այլ եւ այլն այս խախտումների, որի հիմքում ընկած է ռասիզմը, այս խախտումների հիմքով քրեական հետապնդում սկսելու առաջիկայում նոր գործեր, վճիռներ կլինեն ընդդեմ Ադրբեջանի, նույն գիծը պետք է տարվի նախարարների կոմիտեյում, պնդել այնքան, որ կամ հարուցվի վարույթ, կամ էլ ի վերջո նախարարների կոմիտեի միջոցով նոր վարույթ հարուցվի ընդդեմ Ադրբեջանի, որ Ադրբեջանը չի կատարում եվրոպական դատանի վճիռները։ Այսինքն գործերը տալիս են ճյուղավորում, իրավական process-ների ճյուղավորում, եթե եւ պետությունը եւ մասնագիտական խմբերը հետևողական լինեն եւ չբավարարվեն միայն քրեական հետապնդման մասին որոշում կայացնելով, ասենք հնչական կոմիտեի մակարդակում կամ եվրոպական դատանի մակարդակում, չբավարարեն միայն վճիռ ստանալով, այլ շարունակեն
աշխատել արդեն կատարողական վարույթում, այս դեպքում այո կհասնենք մենք այն նպատակին, որ դուք նշեցիք, առանձին անհատների նկատմամբ, ոչ թե միջազգային քրեական դատանում, որը ցանկալի որ դալներ, այլ մյուս զուգահեռ հարթություններում process-ներ սկսվեն, որովհետև նրանք անելու են դա, ադրբեջանցիները դա անելու են, ամբողջ հարցանը, որ նրանք չունենալով հիմքեր անում են, իսկ մենք ունենալով հիմքեր պետք է ունենք դա, ընդհանրապես ասեմ, որ ես չի ասի, որ երորդատան մենք պարիցետ ունենք, ընդհակառակը մեր օգտին է կոնկրետ մարդու իրավունքների խախտումների հարցերը, որտեվ մեր մասնագիտական խմբերը հետևողական են եղել վերջին 10 տարվա ընթացքում, եւ պետք է էլ ավելի զարգացնել այդ process-ները այստեղ Հայաստանում, եւ պետք է խնդրին ավելի լայն մոտենալ, մեր դատախազները, քննիչները պետք է պարբերաբար դասընթացներ անցնեն, ասենք հումանիտար իրավունքի վերաբերյալ, միջազգային քրեական իրավունք, որպեսզի քրեական գործը պատրաստելիս ճիշտ ակցենտներ սահմանեն, որտեղ մենք պետք է հասկանանք, որ այդ քրեական գործը ի վերջո պետք է գնան միջազգային ակցիան, այսինքն խնդրին պետք է մոտենալ լայն եւ ոչ թե միայն կոնկրետ դատավարության իմաստով, այլ կրթելու, այդ իրավունքի ճյուղը զարգացնելու, հումանիտար իրավունքի մասնագետներ պատրաստելու եւ այլ եւ այլ, այստեղ ինստիտուտներ պետք է լինեն։ Շնորհակալություն, հարգելի բանախոսներ, եթե չկան այլ հրացումներ, ամփոփենք հա։ Ոչ, կողմից ոչ։ Շատ լավ։ Պարոն Ղազարյան, չկան լրացումներ այլ։ Ոչ, ոչ, շնորհակալություն, այսքան։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ մեդիակենտրոնը առցանց քննարկում էր անցկացնում պատերազմական հանցագործություններ, ինչ պատասխանատվություն է սպասվում Ադրբեջանի եւ Թուրքիային թեմայով։ Մեր բանախոսներն էին միջազգային իրավունքի մասնագետներ Արա Ղազմալյանը եւ Արա Ղազարյանը։ Շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ, հաջողություն։ Շնորհակալություն, տեսնում։